Batum! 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 Հարգելի քաղաքացիներ, Կարմիր խաչի մեքենայից մարդ արևանգելը շատ խիստ ազդակ է ամբողջ աշխարհին, որ տերորը եւ ամենաթողությունը այսօր տիրելու է ամբողջ աշխարհում. Մակը պետք է ուշադրություն դարձնի շատ խիստ եւ պատժի նմանատիպ գործողությունները. Հակառակ դեպքում դա դառնալու է նախադեպ ամբողջ աշխարհի տերորիզմի համար, որ տիրի մարդու իրավունքներին. Մենք կոչ ենք անում Կարմիր խաչը, ՄԱԿ-ը, բոլոր դեսպանատները խիստ գնահատական տան տվյալ արարքին եւ շուտապույտ բացում կազմակերպեն մեր ձորի միջանցքին։ Արցախ քեզ հետ է։ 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 Սա ահազանգ է ամբողջ աշխարհին։ Իմացեք, տերորը կտարածվի ամբողջ աշխարհով մեկ, եթե չկանխարգելեն ու չպատժեն ադրբեջանական կողմին, որը առևանգում է բուժարուին Կարմիր խաչից։ Արցախ քեզ հետ է։ Արցախ քեզ հետ է։ Արցախ քեզ հետ է։ Մենք պատասխան ենք ստանում, փորձում ստանալ, ակնկալում ենք շուտապույտ պատասխան միավորված ազգերի կազմակերպության կողմից։ Նրանք կարող են պաջիչ գործողություններ իրականացնել Ադրբեջանի հանդեպ, քանի որ խախտում են միջազգային բոլոր կոնվենցիաները, հռչակագրերը, ոտատակ են տալիս մարդկանց իրավունքները։ Արցախ քեզ հետ է։ Արցախ քեզ հետ է։ Հարգելի այրենակիցներ, միացեք այս պայքարին, մենք համատեղ ուժերով հասնելու ենք հաջողության, միացեք, որպեսզի մեր ձայնը հասանելի դառնա աշխարհի բոլոր անկյուններում։ Սա ահազանգ է ահաբեկչության դեմ պայքարին, սա ահազանգ է մարդկության դեմ հանցագործության իրականացման դեմ պայքարին։ Մենք բոլորս համատեղ ուժերով պայքարելու ենք, մինչև բացվի մեր ձորի միջանցքը, պայքարելու ենք այնքան ժամանակ, մինչև Հայաստանը Արցախին միացնող ճանապարհը բացվի։ Արցախ քեզ հետ է։ Արցախ քեզ հետ է։ Արցախ քեզ հետ է։ Հայ ժողովուրդ, այսօր դու պիտի ապացուցես, որ իշխանությունը դու ես։ Այն մարմինները, որոնք պատասխանատու են այս խայտառակ իրավիճակի չլինելու համար, չեն գործում համապատասխանաբար։ Եվ ժողովուրդը պետք է տեր կանգնի իր իրավունքների և պահանջներ ներկայացնի։ Կոչ են կանում բոլորի դուրս գալ փողոց և պահանջել, պահանջել նրանցից, ում դեռ վստահում են, պահանջել նրանցից, ողունակ է այս իրավիճակից մեզ հանելու։ Միայն պահանջելով մենք կարող ենք դառնալ հայրենատեր։ Դուրս եկեք փողոց։ Սա ներքաղաքական պայքար չէ, մենք կողք ենք դրել դրանք, միավորվել ենք նպատակների շուրջ, նպատակները հստակ են՝ բացել մեր ձորի միջանցքը, ապահովել միջանցքի անվտանգությունը, անխաթարությունը անժամկետ մարդկանց բեռների ապրանքների տեղափոխման համար, վերացնել հումանիտար աղետը, որը սկսել է Արցախում շրջափակման պատճառով, վերացնել աղետի հետևանքները։